Ժորջան Ճապոնիան ապագայի մեջ է ապրում ու հիմա ձեզ ցույց եմ տալիս նրանց խելացի հանրային զուգարանները։ Ճապոնական զուգարանները իսկական տեխնոլոգիական հրաշք են։ Տաքացվող նստատեղ, ինքնամաքրվող համակարգեր, անգամ հատուկ բաժին, որտեղ կարող ես ախտազերծել հեռախոսը։ Հիգիենան երբեք այսքան ֆյուտուրիստիկ չի եղել, ոնց որ հիմա Ճապոնիայում է։ Սուպեր հանգիստ ոստիկաններ։ Ճապոնիայում ոստիկանների համազգեստները ունեն ներկառուցված պտուտակվող օդափոխիչներ, որը շոգի ժամանակ երթևեկությունը կարգավորելիս հովացնում է։ Հյութ ուղիղ փողոցում։ Ճապոնիայում կան շարժական շշեր, որոնցով կարող ես թարմ հյութ պատրաստել ցանկացած պահին։ Պարզապես մի փոքր միրգ ես լցնում ու վերջ, սեփական թարմ հյութը միշտ քեզ հետ է լինում։ Ապագայից եկած սայլակներ, տելեժկաները։ Ճապոնիայում գնումների սայլակները միաժամանակ վճարման համակարգ են։ Լիցքավորում ես քարտը, գնումներ անելիս սկանավորում ես ապրանքները ու միանգամից տեսնում ես ընդհանուր գումարը։ Վերջում մեկ արագ սկան ես անում ու պատրաստ է, առանց հերթի, առանց սպասելու։ Ճապոնիայի նորանորությունը ուրիշ մակարդակի վրա է, ինչը ձեզ ամենաշատը զարմացրեց, մի հատ գրեք կոմենտներում։